Մենք այս 1 օրվա ընթացքում ստացել ենք շուրջ 400 հարց քաղաքացիներից, լրատվամիջոցներից։ Հիմա կփորձենք հարցերին պատասխանել, ինչքան որ կհասցնենք։ Այնինչ տեղի ունեցել մարտի 1-ին, սա աննախադեպ է հայոց նորանկախ պետության այս 20 տարիների պատմության համար։ Աննախադեպ է այսպիսի բռնություն 20 տարվա մեջ ժողովրդի նկատմամբ և այսպիսի զոհերի արդյունքով չի եղել, փաստ, որը արձանագրված է նաև ամերիկյան դիվանագետների զեկուցագրերում վերջերս հրապարակված։ Ինչ է տեղի ունեցել 96 թվականի սեպտեմբերի 26-ին։ Հիմնական թեկնածուն Վազգեն Մանուկյանը այս հրապարակում հանրահավաքի կազմակերպել, հանրահավաքը տեղափոխել Գերագույն խորհրդի կամ այն ժամանակ արդեն ազգային ժողովի շենքի առջև և հայտարարել հետևյալը. Հիմա ես մտնում եմ խորհրդարան Խաչատուր Բեզիրջյանի հետ բանակցելու, կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահներ, այդ ժամանակ տեղադրված էր ազգային ժողովում, նրա հետ բանակցելու, և եթե 20 րոպե հետո դուրս չգամ, բոլորդ եկեք իմ հետևից։ Ես ուզում եմ, որ փաստերը ճշգրիտ լինեն, հիշում եք դուք սա։ Ինչև է, հենց 20 րոպե հետո ժողովուրդը, մի 5000 մարդեր, սկսեց բարձրանալ ճաղերը, խորհրդարանի ճաղերը, մենք, ուրեմն ես, իմ գրասենյակում էի, բոլոր նախարարները, ուժային, իրավապահ, և այդ օրվա, ուրեմն անվտանգության ապահովման պատասխանատվությունը դրված էր այն ժամանակ դեռևս ուրիշ անունով հայտնի Սերժիկ Սարգսյանի վրա, որպես անվտանգության, ազգային անվտանգության նախարար։ Նա էր կոորդինացնում և ներքին գործերի և ազգային բանակի և մնացյալ իրավապահ մարմինների գործողությունները։ Անգամ իմ անձնական անվտանգության ծառայությունը դրված էր նրա հրամանի տակ։ Ոչ Վանո Սիրադեղյանը, ոչ Վազգեն Սարգսյանը, ոչ ինչ էր անունը, իմ Ռոման Ղազարյանը, իմ տիկնապահը, այս հարցում որևէ վճռական խոսք չունեին, բացարձակապես։ Նրանք ենթարկվում էին Սերժիկ Սարգսյանի հրամանին։ Սերժիկ հետո ինքը փոխեց Սերժ։ Չեն, անձնագրով նա Սերժիկ էր։ Ուրեմն այդ պահին, երբ բարձրացան ճաղերը և ներխուժեցին արդեն ազգային ժողովի շենք, Սերժ Սարգսյանը որպես պատասխանատու մոտեցավ ինձ, ասում եմ իմ գրասենյակում, որտեղ մի 20 մարդ կար, մոտեցավ ինձ, ասեց, շեֆ, պետքա կրակել, ասի ոչ մի դեպքում, կսպասեք, բայց երբ հայտնի դարձավ, որ ներխուժողները առևանգել և լինչի դատաստանի են ենթարկել ազգային ժողովի նախագահին և փող նախագահին, Սերժ Սարգսյան նորից կրկնեց, պետք է կրակել։ Ես մի պահ մտածեցի և ասի, միայն ոտ եք կրակում, ոտ կրակեցին, 10 րոպե հետո ամբողջ ժողովուրդը ծրվեց և մենք կարողացանք այդ առևանգվածներին փրկել։ Ահա այն ինչ տեղի ունեցել սեպտեմբերի 26-ին։ Ճիշտ է արդյոք այն խոսակցությունները, որ դուք տեղյակ չեք եղել և չեք էլ ցանկացել Շուշիի ազատագրումը։ Գիտեք ինչ, եթե դուք ձեզ թվում է, որ ինձնից պետական գաղտնիք կկորզեք, բացառված է, ես Ղարաբաղի հարցում, Ղարաբաղի մասին ոչ մի պետական գաղտնիք չեմ հայտնի, մինչև այդ հարցը վերջնականապես չլուծվի։
գիշեր ցերեկ կուրս ծեցողը չեմ սրանց նման, որ Ղարաբաղը իրենք են ազատագրել, որ Հայաստանի բանակն է ազատագրել, դա շատ վտանգավոր խոսակցություն է, ես միշտ խուսափել եմ այդպիսի խոսակցություններից, եւ թող ասեն ես տեղյակ չեմ եղել Շուշիի գրավումից, տեղյակ չեմ եղել Լաչինից, տեղյակ չեմ եղել Քելբաջարից, թող ասեն, ինձ համար դա կարևոր չէ, կարևորն այն է, որ Շուշին ազատագրված է, Քելբաջարը ազատագրված է. Մի այսպիսի շատ հայտնի արտահայտություն կա. Հաղթանակը 1000 հայր ունի, իսկ պարտությունը որբ է. Թող հաղթանակ լինի, ով ուզում է այդ հաղթանակին տեր կանգնի. Մի բան էլ ասեմ այս թեման փակելու համար. Դուք դա էլ գիտեք, այս խոսակցություններն էլ գիտեք. Շատ-շատ են ասում, ամենաբարձր պաշտոնական մակարդակներով, որ 94 թվականի մայիսին Ղարաբաղյան բանակը այնքան հզոր էր այդ 4 ամսվա պատերազմից հետո, երբ վանեց 4 ճակատով Ադրբեջանի կողմից նախաձեռնված հարձակումը, այնքան հզոր էր, որ կարող էին արդեն գրավել Միրբաշիրնել, Եվլախնել, Բարդանել, Կիրովաբադնել, Բաքունել, Լևոնը չթողեց, ասում են։ Այն գեր, եթե մինչև այդ 7 շրջանը գրավեցիք, այդ ոնց Լևոնի չթողնելով գրավեցիք։ Եվ եթե Լևոնը չեր թողում, այս 7 շրջանը առանց Լևոնի թողնելու եք գրավել, այդ ինչ էր խանգարում, էլի Լևոնը թող չթողնե, դուք նայիք Բաքուն գրավեիք։